ինչի որոշեցինք այս թեմայի հետ կապված, որովհետև ամենակարևոր բանը, որ ուզում եմ անպայմանորեն նշել, դա չարակուրուցքների քաղցկեղի բուժման արդյունավետությունն է, կապված նրանից, թե դու որ փուլում ես հայտնաբերում։ Այսինքն, եթե մենք շատ կոպիտ ձևով, բնականաբար մենք չենք կարող համեմատել, չգիտեմ, ուղեղի ուռուցքը արգանդի ուռուցքի հետ, բայց այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ եթե մենք հայտնաբերում ենք զրոյական փուլում, ապա մեր բուժելու շանսերը կարող են հասնել մինչև 100%-ի, եթե առաջին փուլում միջինացված 80-90%, երկրորդ փուլում 60-70%, ցավոք սրտի չորրորդ փուլում հայտնվող պացիենտների մոտ գրեթե երբեք մենք չենք ունենում դրական արդյունք ու այդ հիվանդներին կորցնում ենք։ Այսինքն, քաղցկեղի ամենակարևոր խնդիրը դա կանխարգելում և վաղ հայտնաբերումն է, որովհետև վաղ հայտնաբերած հիվանդները կոպիտ ասած գրեթե միշտ ապրում են, ուշ հայտնաբերվածներին դու ցավոք սրտի հիմնականում կորցնում ես։ Հիմա այս ասպեկտից եթե նայենք, այս տեսակետից եթե նայենք ու խոսենք հաշմանդամություն ունեցող կանանց մասին, ապա շատ հաճախ ֆիքսվելով իրենց հիմնական խնդրի վրա, շատ ավելի, այսպես ասենք, մի քիչ անուշադիր են դառնում մնացած հարցերի վերաբերյալ, երբեմն գուցե օբյեկտիվ պատճառներով չեն կարողանում ժամանակին դիմել համապատասխան հետազոտությունների, գուցե երբեմն ուղղակի քաշվում են, չեն ուզում կամ բանի տեղ չեն դնում, բայց արդյունքում իմ անձնական պրակտիկայից կարող եմ ասել, որ հենց այս խմբի կանանց մոտ եմ ցավալիորեն հաճախ տեսնում բարձիթողի դեպքեր, այսինքն հասկանում ես, որ այդ ուռուցքային պրոցեսը զարգացել է տարիների ընթացքում, և տարիների ընթացքում զարգացած պրոցեսը նոր գալիս է քեզ մոտ առաջի անգամ կամ գնացել է իր պոլիկլինիկա առաջի անգամ, երբ որ արդեն շատ հաճախ բանը բանից անցած է։ Դրա համար այսօր փորձենք զրուցել, հասկանանք ինչ կարելի է անել, ոնց կարելի է անել, ոնց կարելի է ամենակարևորը կանխարգել, ինչ պիտի իմանա ցանկացած կին իր առողջության մասին, և սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Հիմա տեսեք, նախ եւ առաջ ուզում եմ բացատրեմ, թե ինչ է իրենից ներկայացնում ուռուցք ասածը, այսինքն ինչպեսի սահմանում ունի ուռուցքը։ Ուռուցքը դա անկանոն բաժանվող, այսինքն անկանոն բազմացող բջիջների խումբ է։ Տեսեք, ցանկացած բջիջ մեր օրգանիզմում, շատ հաճախ երևի լսած կլինեք, չի ասում են նյարդային բջիջները չեն վերականգնվում, հա, ասենք թե ուղեղի, իհարկե բոլորն էլ վերականգնվում են, բայց մենք որ ծնվում ենք, մենք ունենք որոշակի գենետիկ ինֆորմացիա։ Տեսեք, ձեր մատերը ինչ որ չափից ավել չեն աճում, ձեր ականջները, քիթը, չէ, ամեն ինչը ոնց որ ունենք, մենք ինչ որ չափով, չէ, զարգացավ, աճեց, ինչ որ միտեղ կանգնեց։ Հիմա ուռուցքային բջիջների հենց հիմնական դրսևորումը ի՞նչն է, որ իրենք այդ ստոպ մեխանիզմը չունեն, այսինքն իրենք անընդհատ բաժանվում են, անընդհատ անվերջ կիսվում են ու գնալով մեծանում ու մեծանում են։ Եթե մենք գենետիկորեն ունենք ինֆորմացիա, որ այսքան պիտի բաժանվի և կանգ առնի սովորական նորմալ բջիջը, ապա ուռուցքային բջիջը մենք ասում ենք իմորտիլիզացիա, այսինքն անմահություն, այսպես ասենք, իրենք անընդհատ, անիմաստ, անխելք-անխելք, կոպիտ ասած, բաժանվելով գնում են։ Հիմա ի՞նչ է նշանակում բարորակ ուռուցք, ի՞նչ է նշանակում չարորակ ուռուցքներ։ Բարորակ ուռուցքների և չարորակ ուռուցքների հիմնական տարբերությունը կայանում է նրանում, որ բարորակ ուռուցքները դա մեր օրգանիզմի բնորոշ բջիջներից առաջացած ուռուցքներ են, այսինքն օրինակի համար արգանդի միոմա, երբ որ մենք ասում ենք, չէ, դա բարորակ ուռուցք է, դա արգանդի մկանային շերտի է, նորմալ մկանային շերտի, որը մենք ունենք, իր գերաճն է, այսինքն ինքը ուղղակի չափից շատ մեծացած է, բայց ինքը դա նորմալ մեր օրգանիզմի բնորոշ բջիջներ։ Չարորակ ուռուցքի բջիջները, դրանք ատիպիկ, ոչ տիպիկ մեր օրգանիզմի համար ոչ բնորոշ բջիջներ են, այդպիսի բջիջներ մեր օրգանիզմը չունի, այսինքն սրանք ինչ որ
այլ ձևի, մեզ համար ոչ բնորոշ, մեր օրգանիզմում, որ չկան այդպիսի բջիջներ, իրանք այդտեղ հայտնվեցին։ Հիմա փորձենք հասկանանք, որտեղից այդ բջիջները եկան հայտնվեցին, եթե իրանք մեր օրգանիզմում չկան։ Տեսեք, մեզնից յուրաքանչյուրի օրգանիզմում ամեն օր տեղի են ունենում մուտացիաներ։ Ամենատարածված չէ մուտացիաների մասին մենք երբ որ խոսում ենք, այսօր բոլորը անմիջապես հիշում են, չէ, կորոնավիրուսի հետ կապված մի հատ խեղճուկրակ մուտացիա գնացել դելտա շտամ ունենք, միանգամից բոլորը սխառնվել ենք իրար։ Մեզանից յուրաքանչյուրի օրգանիզմում մեր իսկ սեփական բջիջները ամեն օր ենթարկվում են միլիոնավոր մուտացիաների եւ ամեն օր մարդու օրգանիզմում կարող է առաջանալ մոտավորապես 1 միլիոն կուրուցկային բջիջներ։ Պատկերացնում եք, մեր հենց ամեն այսօր նստած ենք, այս մեր խոսակցության ընթացքում մեզանից իմ ձեր օրգանիզմում առաջանում են ուռուցքային բջիջներ։ Ինչ է անում մեր օրգանիզմը։ Մեր օրգանիզմը իրենց ճանաչում է եւ անմիջապես ոչնչացնում։ Փաստացի մեր օրգանիզմում այդ ուռուցքային բջիջները առաջանում են, մեր օրգանիզմը նրանց ճանաչում եւ ոչնչացնում է, բայց ինչ որ պահի, ինչ որ խնդիր է առաջանում, մեր օրգանիզմը իրենց չի տեսնում։ Եվ հենց որ չի տեսնում, սրանք արագ-արագ բաժանվում են, կիսվում են եւ ուռուցքը արդեն ձևավորվում է, ու արդեն իրականում երկրորդ էտապով օրգանիզմը տեսնում է, բայց չի կարողանում իրենց դեմ պայքարի։ Հասկացեք։ Հիմա ինչն է պատճառ հանդիսանում, որպեսզի այդ ուռուցքային բջիջները առաջանան։ Մենք ունենք այսպիսի գաղափար, ասում ենք կանցերոգենեզ, այսինքն ուռուցքի առաջացման պատճառներ։ Ուռուցքի առաջացման պատճառները հիմնականում բաժանում են քիմիական, բիոլոգիական, ֆիզիկական եւ գենետիկ։ Ֆիզիկական գործոնները դրանք ճառագայթումն է, արևի ճառագայթներն են, ուլտրամանուշակագույն, որոնք ցավոք սրտի շատ-շատ վնասակար են եւ շատ հաճախ մարդիկ դա չեն էլ հասկանում եւ շատ հաճախ մի հատ վիտամին D-ի անուն ենք սովորել ու հենց արևը մի քիչ դուրս է գալիս, բոլորս չէ սիրում ենք անմիջապես մեր երեխեքի ընտանենք արևի տակ փռենք։ Զագար ասած, հա, արևայրուքը։ Կարող եք օրինակ ինձ ասեք զագարի օգտակար հատկությունների մասին, ինչ որ մեկը ինչ որ մի բան կարող է ասել, մեկ ինչ լավ բան կա զագարի մեջ։ Ես դες մի անգամից կարող եմ ասել, որ զագարի մեջ ոչ մի լավ բան չկա, բայց վնասակար անթիվ անհամար։ Մասնավորապես օրինակ համարվում է, որ եթե մարդը նույն հատվածի վրա մաշկի ունենում է 3 եւ ավելի անգամ արևային այրվածքներ, հա, ոնց լինի, բարվել եք, չէ, այն արևի տակ շատ հաճախ բոլորս էլ հաջողացրել ենք, չէ, այն անհաջող զագար ընդունենք ու այրվածքներ ստանանք։ Ուրեմն 3 եւ ավելի անգամ նույն հատվածում արևային այրվածք ունենալու պարագայում համարվում է, որ դուք մեծացնում եք մաշկի ամենաչարորակ ուռուցքներով, մելանոմայով հիվանդանալու հավանականությունը մոտավորապես 10-ից 30 անգամ։ Այնպես որ այդ զագարի մոդան, եկեք դրան շատ ավելի բանով վերաբերեք, շատերին թվում է, որ ինքը սիրուն է, գեղեցիկ է, բայց իրականում դա շատ սխալ ու մեր օրգանիզմի համար վնասակար երևույթ է։ Անցնենք առաջ։ Քիմիական միացությունները։ Քիմիական միացություններից ցավոք սրտի աշխարհում կան բազմաթիվ քիմիական միացություններ, թունավոր, որոնք որ արգելված են աշխարհի շատ զարգացած երկրներում, եվրոպական երկրներում, միացյալ նահանգներում դուք այդ նյութերը չեք գտնի, բայց դուրս եկեք Հայաստանի ցանկացած հատված եւ օրինակի համար ինձ թվում է ձեզնից բոլորը տեսել են օրինակ ասբեստ ասածը, հա, դուք Երևան եվրոպական որևէ երկրում ասբեստի կտոր չեք գտնի, որտեղ ինքը շատ թունավոր է եւ ինքը շատ չարորակ ուռուցքների պատճառ է դառնում։ Դուք աշխարհի որևէ նորմալ երկրում երբեք ու երբեք օրինակի համար չեք գտնի այն գույներով, գունանյութերով ներկված
խաղալիքները, որոնք այսօր վաճառվում են Հայաստանում։ Տեսել եք երբևէ հատկապես մի քիչ էժան խանութներում վերցնում ես գունավոր խաղալիքները, մի հատ թեթև հոտ ես քաշում, մի հատ զզվելի հոտով խաղալիքները։ Դրանք բոլորը թույն են, դրանք բոլորը ահավոր վնասակար նյութեր են պարունակում։ Եվ շատ հաճախ մեր երեխաները դրանք սկսում են շնչել իրենց կյանքի առաջի ամիսներից։ Ամենավատ բաներից մեկը նույն երեխաների վրա եթե կա, փորձեք մի հատ հիշել, ոնց ենք մենք ընտրում մանկական մահճակալներ։ Մանկական մահճակալները, երբ որ մտնում ես հայաստանյան խանութներ, որտեղ վաճառում են մանկական մահճակալներ տեղական արտադրության, այդ ներքի հոտից խեղդվում ես միանգամից, որովհետև տանում են սովորական ներկերով ներկում են եւ չգիտեմ, մի շաբաթ հետո կամ չգիտեմ 10 օր հետո այդ մահճակալը այդ թունավոր ներկով արդեն դրած է խանութում, դուք էլ գնում եք ու տանում եք ձեր նորածին 3-4 օրական երեխային, դնում եք այդ մահճակալի մեջ։ Դա չգիտեմ ինչ կարգի վատ բան է, եւ դա վաղ թե ուշ ձեր երեխայի առողջության վրա թողնելու է հեռավոր, բայց ոչ լավ արձագանք։ Ես գիտեմ, որ շատ-շատ ավելի թանկ են բրենդային մահճակալները, բայց անգամ եթե դուք դա չեք գնում, մի հատ մտեք այդ խանութները նայեք, նրանց հատուկ ներկերով են ներկված, հատուկ պաշտպանիչ բաներով են փակած, որպեսզի չունենան թունավոր հատկություն։ Եթե դուք անգամ հնարավորություն չունեք այդ խանութներից այդ թանկ մահճակալները գնել, ապա գոնե մի ներկեք, պատվիրեք մահճակալ, որը որ գեղեցիկ, ասենք թե թող, չգիտեմ, մշակեն փայտը, մշակեն սիրուն բան, բայց այդ ներկը չվերցնեն, այդ չլղոզեն այդ ներկը, թունավոր ներկը մահճակալի վրա, որը որ դեռ մի քանի ամիս առնվազն երեխայի համար լինելու է վտանգավոր։ Հաջորդը դա բիոլոգիական եւ տվյալ պարագայում մեր թեմային մոտիկ ամենա հարուցիչներն են, եւ այո, կան մի քանի հայտնի վիրուսներ, որոնք առաջացնում են չհավրակ ուռուցքներ։ Այո, մենք այսօր գիտենք հատուկ մի քանի վիրուսներ, որոնք առանց որոնց չի կարող զարգանալ այս կամ այն ուռուցքը։ Կա Էպշտեյն-Բարի ուռուցքը, վիրուսը, որը առաջացնում է լիմֆոմաներ, կա սպիդի ժամանակ, հա, ծիահի ժամանակ առաջացնում է կապոշի սարկոմա, եւ ամենա տարածվածը դա պապիլոմա վիրուսն է։ Պապիլոմա վիրուսը վիրուս է, որ ունի ավելի քան 200 տեսակ, որոնցից մոտ 30-ը ախտահարում են կանացի օրգանները, սեռական օրգանները, որոնցից մոտապես 15-ը կարող են առաջացնել արգանդի պարանոցի քաղցկեղ։ Ընդ որում այդ 15 տեսակից հատկապես 2 տեսակը կա, 16 եւ 18 շտամներ, որոնք որ պատասխանատու են քաղցկեղի մոտապես 85% դեպքերի համար։ Որտեղից այդ վիրուսը? Այդ վիրուսը փոխանցվում է միայն ու միայն սեռական ճանապարհով։ Այսինքն, եթե դու կնոջը հետազոտում ես ու վիրուսը հայտնաբերում ես, ապա ինքը դա վարակվել է միայն ու միայն իր զուգընկերոջից։ Չեք կարող դուք ավտոբուսում նստած լինեք, ինչ որ մեկը ձեր կողքը կփրշտա ու դուք վարակվեք պապիլոմա վիրուսով։ Այդպիսի բան լինել հնարավոր չի կարող նման բան լինել։ Պապիլոմա վիրուսը փոխանցվում է միայն սեռական ճանապարհով։ Եվ պապիլոմա վիրուսն է, որ բերում է նաև արգանդի պարանոցի քաղցկեղ։ Արդյոք միշտ, արդյոք բոլոր կանայք ուղղուրքեր ունեն պապիլոմա վիրուս պետք է հիվանդանան արգանդի պարանոցի քաղցկեղով։ Ոչ իհարկե, ոչ մի դեպքում։ Այսինքն, դուք ընդամենը, եթե ունեք, եթե գնացիք, հանձնեցիք անալիզ եւ պարզվեց, որ դուք ունեք նման խնդիր, դա ընդամենը նշանակում է, որ դուք ռիսկի խմբում եք։ Որևէ այլ բան չի նշանակում, դա ընդամենը նշանակում է, որ դուք պետք է ավելի ուշադիր լինեք։ Ձեր մոտ հնարավոր է, որ մի օր զարգանա քաղցկեղ, բայց միլիոնավոր, եթե ոչ միլիարդավոր կանայք ունեն այդ վիրուսը եւ իրենց մոտ ոչ մի բան չի զարգանում։
դրան մենք անդրադառնանք, որտեղ արդեն կպատում եմ, թե այ նախակարծկեր, ինչպիսի հետազոտություններ անել եւ ուր դիմել, բայց ուղղակի ասեցի։ Իդեպ ասեմ, որ վերադառնալով այդ վիրուսին, շատ կարևոր է նաեւ թե գինը ինչ տարիքում է վարակվել։ Տեսեք, ինքը փոխանցվում է սեռական ճանապարհով, բայց գինը ունի նաեւ այսպես կոչված տեղային իմունիտետ, որը որ զարգանում է, իր զարգացումը ավարտում է մոտավորապես 20 տարեկան։ Այսինքն, մեզ համար որպես ուրուցքաբանների շատ վատ է, եթե կինը սեռական կյանք սկսել է վաղ հասակում։ Մասնավորապես, եթե կինը վարակվել է պապիլոմավիրուսով 16-ից 20 տարեկանում, այսինքն այդ իմունիտետը դեռևս չեր զարգացել, ապա իր մոտ ուռուցքի զարգացման հավանականությունը մոտ կրկնակի անգամ ավելի բարձր է, քան այն կանանց մոտ, որոնք վարակվել են այդ նույն վիրուսով 20 տարեկանից ավելի բարձր հասակում։ Այսինքն, եթե մենք համատենք մեկին, որ 16-17 տարեկանում է վարակվել, եւ մեկին, ով վարակվել է 24-25 տարեկանում, մոտ կրկնակի անգամ շահում է այն կինը, որը ավելի մեծ տարիքում է վարակվել։ Գենետիկ նախատրամադրվածություն, ցավոք սրտի, չգիտեմ, ցավոք սրտի թե բարեբախտաբար, երևի ավելի շուտ ցավոք սրտի, գնալով մենք ավելի ու ավելի շատ ինֆորմացիա ենք ստանում քաղցկեղի գենետիկ նախատրամադրվածության մասին։ Ներկայիս բժշկությունը գրեթե անընդհատ ստանում է ավելի նոր ինֆորմացիա, թե որ գենը որ ուռուցքի համար է պատասխանատու, եւ պարզվում է, որ ցավալիորեն պարզվում է, որ օրինակ նույն կրծքագեղձի համար մենք ունենք դեպքեր, երբ որոշակի գենետիկ անալիզ հանձնում ես եւ դու կարող ես օրինակի համար ամենավատ այսպես ռասկլադի դեպքում կնոջը ասել, գիտեք, ձեր մոտ կյանքի ընթացքում կրծքագեղձի քաղցկեղով հիվանդանալու հավանականությունը գրեթե հասնում է 80%-ի։ Այսինքն, դուրս է գալիս, ասում, որ ուր էլ փախնենք, ինչ էլ անենք, հա, շատ հաճախ մեզնից կախված չի, ինչքան ուզում է առողջ ապրելակերպել վարենք, կան դեպքեր, երբ որ մենք ունենք վատ գենետիկ նախատրամադրվածություն, եւ այո, կարող է եւ մինչև էլ եմ ասում 80% հավանականությամբ կարծվի, որ կինը պետք է կյանքի ընթացքում հիվանդանա այս կամ այն չարուրակ նորագույնությամբ։ Բայց դա չի նշանակում, այ առավել եւս, եթե կան նման նախատրամադրվածություն, եթե կինը իր շրջապատում ընտանեկի մեջ ունի քաղցկեղի դեպքեր, դա չի նշանակում, որ պետք է ասենք, հա, դե ինչ անեմ, դե ուրեմն իմ ճակատագիրն էլ այդպեսին է, ինչ էլ անեմ, միևնույնն է, իմ մոտ քաղցկեղ զարգանալու է, որտեղ գենետիկորեն ունեմ նախատրամադրվածություն։ Հակառակը, այդ կանայք պետք է լինեն ավելի ուշադիր, որովհետև ինչպես ամենասկզբում ասեցի, ամեն ինչ որոշում է ժամանակը, ով ավելի արագ կգտնվի, կինը թե ուռուցքը։ Եթե այդ նույն կինը, որ այո 80% հավանականությամբ գիտեր եւ իր մոտ զարգացավ ուռուցք, ինքը այդ ուռուցքը բռնացնում է զրոյական փուլում, ապա 100% հավանականությամբ կարող ենք ասել, որ մենք իրենք բուժենք։ Եթե այդ կինը ասում է, հա, դե լավ, միևնույնն է, ինչ էլ լինի, իր մոտ այդ ուռուցքը մեկը զարգանալու է, ոչինչ չի անում եւ գալիս է 4-րդ փուլում, ապա ասում ենք, լավ, դե ախր համ գիտեիր, որ, չգիտեմ, մամայի մոտ կար, կամ մորաքրոջդ մոտ կար, կամ մորաքրոջդ մոտ կար, բայց ինչի ասենք, թե ուշադիր չես եղել, դե ասում եմ, ես դե հիմա տենց ստացվի։ Այդտեղ իհարկե շատ տխրում ես, որ մարդուն ցավոք սրտի շատ բանով չես կարող օգնել։ Այսքանը մոտավորապես նրա մասին, թե ոնց է առաջանում ուղուցքները։ Հիմա փորձենք խոսենք կոնկրետ ուռուցքների, հավատքապես նրանց մասին ամենահաճախ հանդիպող ուռուցքների մասին։ Առաջին հերթին դա իհարկե կրծքագեղձի քաղցկեղն է, որովհետև մենք պատկերացնենք կրծքագեղձի քաղցկեղը առաջ թոքի քաղցկեղներ առաջի տեղում, այսօր կրծքագեղձի քաղցկեղը եկել է առաջին տեղ,
Եվ եթե պատկերացնենք Հայաստանի թվերը, ապա տարեկան կրծքագեղձի քաղցկեղ հայտնաբերվում է ավելի քան 1100 կնոջ մոտ, եւ ցավալիորեն պիտի ասեմ, որ ավելի քան 500 կին Հայաստանում ամեն տարի բահանում է այս հիվանդությունից։ Տեսեք, կա երկու որոշ, որը որ մենք իրավունք ունենք ունենալ ուշ փուլերում հայտնաբերված։ Դա կրծքագեղձի քաղցկեղն է եւ դա արգանդի պարանոցի քաղցկեղն է, որովհետեւ կա անգամ այդպիսի մի հատ արտահայտություն, ասում են, եթե կա կրծքագեղձի քաղցկեղ, արգանդի պարանոցի քաղցկեղ կնոջ մոտ, ուրեմն դրա մեջ ինչ որ մեկի մեղքը կա, որտեղ եթե կրծքագեղձին մենք կարող ենք գտնել վաղ փուլերում, շուտ փուլերում, ապա արգանդի պարանոցի քաղցկեղի պարագայում ես վստահաբար կարող եմ ասել, կրծքագեղձի քաղցկեղ, արգանդի պարանոցի քաղցկեղի պարագայում ես կարող եմ ասել, որ եթե մենք ճիշտ աշխատենք, ապա մենք անգամ մի դեպք մեր երկրում պիտի չունենանք, մենք պիտի գտնենք դա նախ քաղցկեղային էտապներ։ Հիմա հերթով կանք, կրծքագեղձի քաղցկեղի համար մենք ունենք երկու հետազոտություն, դա սոնոգրաֆիկ հետազոտություններն են եւ մամոգրաֆիաներ։ Եմպենք անում մեկ առաջինը, երկենք անում երկրորդը։ Մինչև 34 տարեկան մենք խորհուրդ ենք տալիս սոնոգրաֆիկ հետազոտություն։ Սոնոգրաֆիկ հետազոտությունը, նույն էխո ասած, ուլտրաձայնային հետազոտությունը մեզ լավ ինֆորմացիա է տալիս եւ երիտասարդ կանանց մոտ ուլտրաձայնային հետազոտությունը, ասեմ, որ բացարձակ անվտանգ է, անթիվ անսահման քանակությամբ կարող է կանել, որևէ վնաս իրենից չի ներկայացնում եւ կարող է փոքր գոյացությունները հայտնաբերել։ Իհարկե այն զիջում է մամոգրաֆիային, բայց մինչև 34 տարեկաններին մենք մամոգրաֆիա չենք անում, մենք անում ենք սոնոգրաֆիկ հետազոտություն։ Եթե կնոջ մոտ հայտնաբերում ենք ինչ որ խնդիր, որը մեզ վախեցնում է, ապա ասում ենք, արի շարունակենք հետազոտությունը եւ անենք արդեն մամոգրաֆիկ հետազոտություն։ Մամոգրաֆիան արդեն, այո, որոշակի ճառագայթի եւ ճառագայթային նագրուստա է ենթադրում, ինձ չի որ դու ամեն օր կարաս գնաս մամոգրաֆիա անես, ոչ իհարկե։ Մամոգրաֆիկ հետազոտությունը արդեն ավելի սահմանափակումներ ունի եւ այստեղ պետք է հասկանալ, որտեղ անել։ Այսօր ես շատ եմ ձեզ խնդրում անել այն կենտրոններում, որտեղ կան լավ մամոգրաֆիկ սարքեր։ Լավ մամոգրաֆիկ սարքերը դրանք առաջին հերթին թվային, այսինքն ցիֆրավոր ասած մամոգրաֆիկ սարքեր։ Ես ճիշտ աշխատում եմ Հայ-ամերիկյան առողջության կենտրոնում, որտեղ առաջին մամոգրաֆիկ սարքերն էին, բայց ես երբեք ու երբեք չեմ ասում, ո՜յ, մենակ մեզ մոտ եկեք արեք։ Թվային սարքեր այսօր կա մամոգրաֆիայի կենտրոնում, կա Երևանի բժշկական կենտրոնում, վերել են կարծեմ Նաիրիում վերջերս, ունի Աստղիկ բժշկական կենտրոնը, ունի ուռուցքաբանության կենտրոնը, ունի Սլավմեդ կենտրոնը, այսինքն այսօր բավականին շատ կլինիկաներ Հայաստանում ունեն թվային մամոգրաֆիր։ Եվ երբ որ ես տեսնում եմ պատասխան միացենտ ռենգեն բլոնկայի վրա այս թվին արած նման հետազոտություն, ես շատ նեղվում եմ, որովհետև դա անթույլատրելի վատ որակի հետազոտություն է, որը որ կատարվել է այսօր նման բաներ պիտի չլինի։ Մամոգրաֆիկ հետազոտություն, եթե դուք հիմա ունեք որ երբևէ արած, եթե ես խորհուրդ կտամ հիմա մի հատ վերցրեք, հա, ես մի հատ մի խոսելու ես ընթացքում, ես խնդրեմ դուք մի հատ վերցրեք ձեր պատասխանները, եթե ինչ-որ տեղ ունեք դրած, որտեվ ես ձեզ նաև կարող եմ սովորեցնել իրա պատասխանը մեկնաբանել, որովհետև այնտեղ կարող են լինել ցենց լիքը տերմիններ, բժշկական բան, ցենց կարդում ես, ու վերջում բնականաբար ոչինչ չես հասկանում։ Նայեք, դուք որ հիմա բացեք ձեր բաները, անպայման տեսնելու եք այս տառերը, այս բայրած ասած։
տեսեքը դեռ գրվում է աջից բայրած ու դեմը թիվ է գրվում եւ անպայման նաեւ տրվում է ցախից երկու կողմերում բայրած 1 բայրած 2 օքեյ բայրած աջ բայրած եւ դեմը թիվ ցախից բայրած եւ դեմը թիվ հիմա նայեք բայրած 1 բայրած 1 նշանակում է բացարձակ առողջ կրծքագեղձեր որոնք որ շատ հաստատեպ են լինում միջինը երևի 30 կնոջից մեկի մոտ է որ մենք տալիս ենք բայրած 1 դեռ եթե նման պատասխան ունեք ես ձեզ շնորհավորում եմ ունեք բացարձակ առողջ կրծքագեղձեր բայրած 2 ամենատարածված պատասխանն է բայրած 2-ի դեպքում մենք կարող ենք կոպիտ ասած ասել որ սրանք 100% բարորակ անվտանգ անշարժ գոյացություններ են որոնք մեծամասն որևէ բուժման որևէ ինչ որ միջամտության կարիք չունեն սա նույնպես լավ պատասխան է եւ հանգիստ կարող եք սրանով ապրել բայրած 3 եթե այդ ձեր մամոգրաֆիայի պատասխանի վրա այդ թվերը գրած է բայրած 3 ապա նշանակում է որ 98 եւ ավելի տոկոս հավանականությամբ դուք ունեք բարորակ գոյացություն ինչ որ վատ բանի հավանականությունը 2%-ից պակաս է բայրած 4 բայրած 4-ը արդեն անհանգստացնող ոչ այդքան հաճելի պատասխան է նշանակում է կասկածելի գոյացություն կասկածելի գոյացությունները անպայմանորեն արդեն գնում են բիոպսիայի որպեսզի հասկանանք ինչ է իրենից ներկայացնում եւ բայրած 5 ցավոք սրտի նշանակում է որ ձեր հետազոտությունը անցկացնող բժիշկը վստահաբար որոշել է որ այնտեղ քաղցկեղի չարորակ նորագոյացության պատկեր է այսինքն այս թվերը հիշում ենք բայրած 1 2 3 4 5 1 2-ը դա շատ լավ է 3-ը ու պետք է ուշադիր լինել 4-ը բիոպսիա եւ 5-ը նշանակում է որ մենք ինչ որ մի բան բաց ենք թողել եւ հիմա արդեն ունենք խնդիր ինչեւե էլի ոչ մի սարսափելի բան չկա անգամ եթե այս 5-ը լինի պետք է ընդամենը արագի մեջ սկսել աշխատել եւ վստահ լինել որ ամեն ինչ լավ է լինել այսինքն շատ հաճախ ես տեսնում եմ որ հատկապես հեռավոր շրջաններում ես տեսնում եմ որ ինչ որ կլինիկայից գալիս են ուց են գովաստում են վայ մենք եկել ենք բարեգործական հետազոտություն ենք անում ու տեսնում ես կուրծք են հետազոտում սոնոգրաֆիկ սարքերով ես կարող եմ ասել որ դա ճիշտ բան չի որովհետև շատ հանգիստ, հատկապես մի քիչ ավելի մեծ տարիքով կանանց մոտ, ու այդ սոնոգրաֆիայով կարող ես բաց թողնել ուռուցքը, եւ որովհետեւ ասեմ 40-50 տարեկան կանանց մոտ, դա արդեն սխալ է սոնոգրաֆիկ հետազոտություն անել։ Այստեղ միանշանակ պարտադիր պետք է անել մամոգրաֆիա։ Այնպես որ ես գիտեմ որոշակի ֆինանսական դժվարություններ, բայց կան կենտրոններ առավել եւս եթե գինու ունի հաշմանդամություն, ապա միանշանակ ինքը կարող է օգտվել պետ պատվերի հնարավորություններից եւ պետ պատվերի շրջանակներով անցնել մամոգրաֆիկ հետազոտությունը։ Մի հալարեք, անպայմանորեն տարին 1 դիմեք հետազոտվելու համար եւ վստահ եղեք, որ անգամ 1-2 մմ-անոց գոյացությունը թվային մամոգրաֆը հանգիստ կարող է տեսնել։ Այսքանը կրծքի մասին։ Հիմա գալիս ենք գինեկոլոգիական հետազոտություններ։ Կրծքից հետո երկրորդ տեղում ըստ տարածվածության դա արգանդի պարանոցի քաղցկեղն է։ Հիմա տեսեք, այս արգանդի պարանոցի քաղցկեղը, որ տարեկան Հայաստանում մոտ մի 300 դեպք է հայտնաբերվում, երևի էլի ամենացավալի, ամենավատ փաստերից մեկն է։ Հիմա փորձեմ էդել ձեզ բացատրեմ, էլի երևի թե կարելով գնանք։ Տեսեք։ Ուրեմն մենք ունենք նախաքաղցկեղային հիվանդություններ։ Այն որ ասում ենք, դուք կարող եք գնալ ձեր պոլիկլինիկան, ցանկացած գին 30-ից 60 տարեկան կարող է տարին 1 գնալ պոլիկլինիկա եւ այնտեղ հանձնել արգանդի վզիկից մի պապ տեստ։
հավատացեք, դա ոչ ցավոտ է, ոչ վախենալու է, ոչ դժվարություն է իրենից ներկայացնում։ Ընդհանրապես երևի ձեզնից կխլի, չգիտեմ, 5 րոպե, ունի այդ անալիզ վերցնելը տևում է նո 20-25 վայրկյան, հա, մաքսիմում։ Տեսեք, մենք ունենք նախակարծկեղային հիվանդություններ, կոչվում է սին 1։ Հետո գալիս է սին 2։ Հետո գալիս է սին 3։ Սրանք դեռևս բոլորը բարօրեք։ Հետո գալիս է քաղցկեղի զրոյական փուլ, կոչվում է կայնսիտո։ Սա քաղցկեղը արդեն, բայց քաղցկեղի զրոյական փուլն է։ Հետո նոր գալիս են արդեն բուն քաղցկեղի առաջին, երկրորդ, երրորդ եւ ցավոք սրտի 4-րդ փուլերը։ Հիմա որ պատկերացնենք, այս սին 1-ից մինչև այս կային սիտո, այսինքն զրոյական փուլ, սովորաբար անցնում է 10-ից 15 տարի։ Այսինքն դուք չեք կարող պարկեք քնելու առողջ արգանդի պարանոցով ու առավոտյան արթնանալ, ձեզ մոտ արդեն քաղցկեղ լինի։ Բացառված նման բան չի կարող լինել։ Այսինքն սրա համար անհրաժեշտ է 10-15 տարի։ Հիմա նայեք, Հայաստանում մենք տարեկան գրանցում ենք մոտավորապես 300 դեպք արգանդի պարանոցի քաղցկեղի։ Այս 300 դեպքի մոտավորապես 65%-ը հայտնաբերվում է 3-րդ ու 4-րդ փուլերում։ Այսինքն, երբ որ մենք այդ կանանց հետ խոսում ենք, ասում ենք, լավ, դու վերջի անգամ երբ ես գնացել գինեկոլոգի մոտ, ինքը քեզ ասում է, դե մոտավորապես մի 15-20 տարի առաջ։ Սա նշանակում է, որ դուք ձեզ չեք սիրում, սա նշանակում է, որ դուք ձեր օրգանիզմը չեք հարգում, եւ անկախ նրանից, թե դուք ինչ դժվարություններ ունեք, ինչ առողջական խնդիրներ ունեք, ես կարծում եմ, որ տարվա մեջ մի անգամ կարելի է գնալ եւ այդ անալիզը հանձնել։ Հիմա նայեք, երբ որ ես ասում եմ տարվա մեջ մի անգամ, չէ՞, իրականում սուտ եմ ասում, որովհետեւ այդ հետազոտությունը, տեսեք, որ ասեցի 10-ից 15 տարի է, չէ՞, այդ որպեսի հասնի զրրական քաղցկեղի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, բոլոր լուրջ կազմակերպությունները ասում են 3 տարին 1 անգամ։ Պատկերացնեք, անգամ 3 տարի որ անցնի, եթե դուք ստուգեցինք, ձեզ մոտ ամեն ինչ նորմալ եղավ, երկրորդ անալիզը դուք պետք է հանձնեք 3 տարի հետո։ Մենք ասում ենք տարին 1, որ գոնե կանաք 3 տարին 1 կա։ Մենք այդտեղ մի քիչ փոքրիկ խորամանկություն ենք անում, էլ եմ ասում, հավ իմանալով հայ կանանց բժշկի չգնալու սովորությունը, համոզում ենք, ասում ենք, դե տարին 1 կգնաք, բայց հույս ենք ունենում, որ գոնե 3 տարին 1 կգան։ Ցավոք սրտի իրանք գնում են սովորաբար գալիս են 15-20 տարի հետո։ Հասկացում։ Ընդ որում նայեք, այս բոլոր էտապների վրա, այս սին 2, սին 3, քաղցկեղի զրոյական փուլ, արդեն քաղցկեղ կա, զրոյական փուլը, գիտեք, բուժումը տևում է, փոքրիկ վիրահատություն ենք անում, այդ փոքրիկ վիրահատությունը իրականում տևում է մոտավորապես 2-ից 3 րոպե։ Անում ես այդ փոքրիկ վիրահատությունը, եւ անդին ասում ես, դեպեկած գնա տուն, գնա քո գործերով, քո աշխատանքի։ Բաց թողեցինք էտապը, եկավ արդեն դառավ առաջին փուլ, ստիպված եմ հեռացնել արգանդը, ծվարանները, հողերը, արգանդի պարանոց, բնականաբար հեշտոցի վերին երրորդը, անել մեծ լիմֆոդիսեկցիա, այդ վիրահատությունը տևում է սովորաբար 4-5 ժամ, վիրահատությունից հետո պարտադիր անց ենք կացնում ճառագայթային թերապիա, երբեմն դրան գումարում ենք քիմիոթերապիա ու վստահ չենք, ցավոք սրտի, երբեմն անգամ այդքան անելուց հետո հիվանդները մահանում են։ Ինչի համար? Զուտ նրա համար, որ ինքը 3 տարի 1, 5 րոպե չէր հատկացրել իր առողջությանը ու չէր գնացել հետազոտության։
այդ ազատությունը դեպ ասեմ ոչ միայն սոցիալական անապահով խմբերի հաշմանդամների Հայաստանի Հանրապետության բոլոր կանանց համար PAP տեստը դա անվճար հետազոտություն է։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է գնալ իր պոլիկլինիկա և 3 տարին մեկ բացարձակ անվճար հանձնել այս անալիզը։ Դրա համար, երբ որ ինձ ասում են, դե բժիշկ ջան, դե գումար չունեինք, բան ասում, չհավատացի, ինձ չհամոզեցի, որովհետև գումարը այդտեղ ընդհանրապես ոչ մի կապ չուներ, որովհետև պետությունը բացարձակապես անվճար այդ անալիզը կատարում է։ Մնում է ձեզնից ընդամենը ակտիվություն, որտեղ գնաք հետազոտվեք։ Հաջորդը դա արգանդի արդեն չհավորակ կուրուցիքներն է։ Արգանդի չհավորակուրուցքները այստեղ հատկապես ուզում եմ ուշադիր լինենք։ Տեսեք, եթե արգանդի պարանոցի պարագայում ասում ենք, չէ, որ վիրուսն է, պապիլոմա վիրուսը շատ մեծ նշանակություն ունի, և իսկ պապիլոմա վիրուսը փոխանցվում է սեռական ճանապարհով, ինչ է ստացվում մեզ մոտ, որ ինչքան կինը ավելի շատ սեռական պարտներ ունի, ինչքան ավելի մեծ է հավանականությունը, որ իր մոտ կլինեն այդ վիրուսները և իր մոտ կզարգանա այդ հիվանդությունը։ Այլ կերպ, այդպիսի տերմին ասվում են ռակշեիկի մատկի, արգանդի պահանոցի քաղցկեղը, այլ կերպ նույնով նաև հին տերմինապահության մեջ կարծում եմ ռակ պրոստիտուտը, որովհետև այո, հենց նրանց շրջանում է շատ հաճախ հանդիպում, որովհետև այո, շատ սեռական պարտքն է։ Բայց այնպես չի, որ սեռական կյանք չունենալը լավ է անդրադառնում կնոջ օրգանիզմի վրա։ Արդեն արգանդի մարմնի քաղցկեղի մասին, այսինքն բուն արգանդի քաղցկեղը, այլ կերպ կոչվում է ռակ մանաշը, այսինքն են կանայք, որոնք որ երեխաներ չեն ունեցել։ Ցավոք սրտի հենց հաշմանդամ կանանց մոտ շատ հաճախ մենք գիտենք, որ այս կամ այն առողջական խնդիրների պարագայում չեն կարողանում երեխաներ ունենալ, և դա իր հերթին բերում է նրան, որ հենց այս կանանց մոտ է հաճախ հանդիպում արգանդի մարմնի քաղցկեղ։ Այսինքն, եթե դուք չեք կարողացել ռեալիզացնել ձեր վերարտադրողական ֆունկցիան, եթե դուք երեխաներ չեք ունեցել, և եթե դուք արդեն հասել եք դաշտանադաթարի, ապա դուք պետք է ուշադիր լինեք ձեր օրգանիզմին և ինչին ուշադրություն դարձնել։ Ուշադրություն ենք դարձնում սեռական ուղիներից արյունային արտադրությանը։ Կինո դիցուկ 50 տարեկանում վերջացրել է դաշտանային ցիկլեր, այլևս չունի, գտնվում է դաշտանադաթարի մեջ, ու հանկարծ 55-60 տարեկանում նկատում է սեռական ուղիներից արյունային արտադրություն։ Ընդ որում ձեզ ասեմ, դա մաքուր արյուն չի լինում, դա լինում է այսպես մսաջրի նման, այսպես շատ հատուկ նշում են, ասում են, ոնց որ սենց մսաջուր, սենց ջրային, ռոզվի գույնի, հա, վարդագույն այսպիսի արյունային արտադրություն, անմիջապես վազում եք բժշկի մոտ, սա շատ վատ նշան է։ Ավելին ասեմ, շատ վտանգավոր է, և արգանդի մարմնի քաղցկեղը սովորաբար ունենում է 3 ուղեկցող հիվանդություն։ Դա առաջինը շաքարային դիաբետ, երկրորդը ավելորդ քաշ, և երրորդը դա սարկերակային գերճնշում։ Տեսեք, եթե կինը ունի սարկերակային բարձր ճնշում, այսինքն մտնում է քո մոտ կաբինետ օրինակի համար 60 տարեկան կին, նայում ես ինքը այսպես մի քիչ թմբլիկ է, այսինքն հասկանում ես ավելորդ քաշ ունի, նշում է, որ ունեցել է սեռական ուղիներից արյունային արտադրություն, դու ասում ես դու շաքար ունեք, ինքը ասում է, հա բժիշկ ջան, ինչ իմացար, ու սկսում է մտածել այդ իր դեմքին ինչ է գրած, որ ինքը շաքար ունի, ասում ես, հա, ասում ես, ճնշում ունեք, ասում ես, հա, իհարկե ճնշում էլ ունեմ, ասում ես, բժիշկ ջան, ինչ իմացար, արդեն ուզում ես, շատ տխրում ես, որովհետև հաջորդ քայլը, որ պիտի ասես, գիտեք, ամենայն հավանականությամբ ձեր մոտ սովորական արտադրություն չի արյունային, ձեր մոտ ամենայն հավանականությամբ արգանդի քաղցկեղը։
Այնպես որ եթե կինը չունի եւ ալիքներ, եթե գտնվում է դաշտանադադարային տարիքում, եթե առավել եւս ունի շաքարային դիաբետ, ավելորդ քաշ կամ զարկերակային գերճնշում եւ ունի արունային արտադրություն, ապա վազելով բժշկի մոտ։ Նույնպես շատ դանդաղ զարգացող ուռուցքներ են։ Մոտավորապես 90-95% դեպքերում հայտնաբերում ենք այդ, ինքը շատ հեշտ հուշում է, քանի որ հենց ամենասկզբում սկսվում է այդ արունային արտադրությունը, դեռ ինքը նոր ուռուցքային պրոցեսը սկսել է ու միանգամից արունացույց տալիս։ Անմիջապես դիմում եք բժշկի, վիրահատում ենք, ու ցենց ասեմ, այս հիվանդները գրեթե երբեք չեն մահանում, որովհետև հայտնաբերում ենք սովորաբար առաջին փուլում, այնպես նոր սկսած, եւ ու ցենց ասեմ, ես տարեկան վիրահատում եմ առնվազն երևի 50-60 այսպիսի ռացիենտ արգանդի մարմնի քաղցկեղով, եւ իմ ռացիենտներից ասենք թե մահանում է ու 2-3 տարին մեկ մի ռացիենտ կարող է մահանալ։ Ցավոք սրտի, նույնպես հաշմանդամություն ունեցող կանանց շրջանում եմ ցավալիորեն հաճախ տեսնում ուշ դիմելությունը։ Հետը խոսում ես, նայում ես սոնոգրաֆիկ, ուղուցքը լցված, տարածված, ասում ես, այսօր չի եղել ձեր արյունը, ինչքան ժամանակ արյուն ունես, ասում ես, դե ճիշտ ճան, արդեն մի 4-5 տարի է ամեն օր արյուն ունեմ։ Ասում ես, լավ, 4-5 տարի արյուն ունես, մի հատ բժշկի չես ուզիցել դիմես, դե ես ինձ չստացվեց, դե անդադ մտածեցի, դե կկտրվի, դե ես կլինի, այն կլինի, ցավոք սրտի, այստեղ արդեն, ոնակ ես այսօր մի հատ այդպիսի շատ լավ կին եմ ընդունել, ու ի դեպ ուներ հաշմանդամություն, խնդիր ուներ, ասում ես, դե ընկել եմ անդադ իմ առողջության հիմնական այս պրոբլեմի հետևից, բալիկներ չուներ, եվ նայում ենք, տեսնում ենք, որ այ շատ խորացած այսպիսի անդուր վիճակա ու հասկանում ես, որ շանսերը շատ ցածր։ Մյուս 4-րդ ուռուցքը ըստ հաճախության, որ հանդիպում է կանանց մոտ, դա ծվարանների ուռուցքն է։ Այդ ծվարանների ուռուցքի պարագայում, ասենց ասեմ, կնոջ մեղքի բաժինը արդեն շատ քիչ է։ Եթե կուրցքը կարող էիք գնայք մամոգրաֆիայի տարին մեկ, արգանդի վզիկը կարայի գնայք պապ տեստ հանցնեիք, հա, այդ բժշկի մոտ, արգանդի մարմնի ուռուցքը մի հատ թեթև արյուն անմիջապես վազեիք բժշկի մոտ ու միշտ հայտնաբերեիք վաղ փուլերում, ցավոք սրտի ծվարանների ուռուցքները շատ սուսփուս, շատ կեղտոտ, շատ զզվելի ուռուցքներ են, որոնք ոչ մի նշան չեն տալիս, մարդը հանգիստ իր համար ապրում է, եւ մենք սովորաբար հայտնաբերում ենք ուշ փուլերում ու իրականում այդեղ կոպիտ ասած հիվանդի վրա չես ճղայնանում, չես ասում, վայ ինչ ես ինձ արեւան, ինքը մեղք չունի, ինքը մեղք չունի, որովհետև կանգած չունեցել։ Այս պարագայում իհարկե միակ բանը, որ պետք է ասենք, տարին մեկ անգամ եթե գնար հանցկացներ սոնոգրաֆիկ հետազոտություն, ապա անպայմանորեն կարողանար հայտնաբերել ինչ որ այսօր ցավոք սրտի արդեն ուշացած։ Ի դեպ, մի հատ շատ կարևոր խնդիր հետ կամ կրծքագեղձի քաղցկեղին, ասեմ այդ ինքնազնման մասին։ Շատ հաճախ կարելի է ինտերնետում տեսնել, բուկլետներ կան այս կողմ ենք, որտեղ բացատրում են, որ կինը ամեն ամիս պետք է կատարի ինքնազնում։ Եկեք բացատրենք, ինքնազնումը վատ բան չի։ Ոնց պետք է կինը կատարի ինքնազնումը, փորձեմ ցույց տամ, հակառակ կողմի կուրցքը հետազոտելու համար, ասենք ցախ կուրցքը հետազոտելու համար, աջ ձեռքով այս 3 մատերով այսպես դնում եք եւ այդ շոշափելով, ասենք գծերով իջնում եք, հա, սուկայեր դանդաղ անում եք դա ամեն ամիս նույն օրեր, լողանալու ժամանակ, լոգան կընդունելու ժամանակ, այսպես 3 մատիկով, մատերի բարձիկներով, հա, որպես այսպես փափուկ, դուք այսպես շոշափելով զգուշ իջնում եք, եւ եթե հանկարծ ինչ որ գոյացություն եք շոշափում բրցքի մեջ, բնականաբար դիմում եք բժշկի։ Որ օրերին ցանկալի է դա անել, դաշտանային ցիկլից անմիջապես հետո։ Այսինքն վերջացավ դաշտանային ցիկլը, վերջացավ, դրան հաջորդող օրերին
կարող եք ինքնազննում անել, եւ դա ամիսը 1։ Դա լավ է, որովհետեւ եթե դուք արդեն սովորել եք շոշափում եք, առաջին իսկ ինչ որ մի բան ձերքի տակ ընկավ, վայ, ասում եք, սա չկար, սա ինչ որ նոր բան է, եւ արդեն գնում եք հետազոտության։ Ոչ մի դեպքում չի կարելի ինքնազննումը ասել, ես ինքնազննում եմ անում եւ ինքնազննումը փոխարինել մամոգրաֆիան կամ սոնոգրաֆիան փոխարինել ինքնազննումով։ Ոչ մի դեպքում, որովհետեւ ինքնազննումով կինը կարող է հայտնաբերել միայն ու միայն դուք ձեզ շոշափելով կարող եք հայտնաբերել արդեն մեծ գոյացությունը։ Կյանքում չհավատակ, որ որևէ մեկը կարողանա 1-2 կամ 3-4 մմ-անոց նոր սկսվող ուռուցքը հայտնաբերել ինքնազննման միջոցով։ Դա կարող են հայտնաբերել մենակ հատուկ սարքեր։ Այսինքն ինչ ենք անում, մենք ասում ենք ամեն ամիս գնացեք, ամեն ամիս չգներեք, ամեն տարի գնացեք անցեք ձեր սոնոգրաֆիկ կամ մամոգրաֆիկ հետազոտությունը կապված ձեր տարիքից, եւ միայն դրանից հետո ամիսը 1-ը գումարած դրան, այո, հատուկ օրեր, ամեն ամիս նույն օրերին դաշտային ցիկլից հետո կատարեք ինքնազննում։ Ինքը լավ բան է, օքեյ, նորմալ է, բայց նենց չի, որ դուք ասեք, վայ, ես ինքնազննում անում եմ, ուրեմն էլ ինձ ոչ այդ սոնոգրաֆիան է պետք, ոչ մամոգրաֆիա։ Երկու բառ ասեմ նաև վերարտադրողական ֆունկցիայի մասին, արդեն ոչ ուռուցքային, ուղղակի տեսեք, շատ հաճախ առողջական որոշակի խնդիրներ ունեցող կանայք զբաղվում են, ունեն ինքնավստահության պակաս, եւ այդ ինքնավստահության պակասը ավելի երիտասարդ տարիքում իրենց հետ ապահում երեխա ունենալու ցանկություն, այսինքն ցանկություն ունեն վախենալ երեխա ունենալ, եւ տեսնում ես, որ ինքը կրթություն է ստանում, մասնագիտություն է ստանում, տարբեր փորձում է իր առողջական վիճակը ավելի շտկի է սանենանի, ու մեկ է տեսնում ես 40-45 տարեկան գալիս ասում է, այ ես արդեն ինքան եմ կայանացել, ինքան եմ վստահություն ձեռք բերել, որ հիմա էլ ուզում եմ երեխա բերել։ Այդտեղ էլի շատ տխրում ես, որովհետև պետք է հասկանանք, որ կնոջ համար ռեպրոդուկտիվ, այսինքն երեխա ունենալու տարիքը սովորական պայմաններում դա նորմալ առողջ կնոջ համար ներողություն, նորմալ կնոջ համար երեխա ունենալու առողջ տարիքը դա 35 տարեկանն է մինչև։ 35 տարեկանից հետո կնոջ, ցանկացած կնոջ մոտ տեղի է ունենում անկում, իջնում է հավանականությունը բալիկներ ունենալու։ Ընդ որում դա տեղի ունենում շատ արագ, շատ տարբեր է 30 տարեկանի եւ 35 տարեկանի շանսերը, էլ ավելի տարբեր է 35 տարեկանի եւ 40 տարեկանի։ Ճիշտ է, կանայք կան, դուք հիմա կարող եք ինձ ասել, վայ, չգիտեմ, ես ինչին ճանաչում եմ 45 տարեկանում հղիացավ, այն մեկը 50 տարեկանում հղիացավ, բայց դրանք բացառություններ են, դրանք բացառիկ դեպքեր են։ Այսինքն, եթե դուք պլանավորում եք բալիկներ ունենալ, ապա անպայմանորեն պետք է մտածել այդ ֆունկցիան կատարել մինչև 35 տարեկանում, դրանից հետո սկսվում է անկում։ Եթե ինչ-ինչ պատճառներով դուք դեռևս սպասում եք ձեր ասպետին սպիտակ ձյու վրա, դեռևս չեք դասավորել ձեր անձնական կյանքը, ապա ես ձեզ անպայմանորեն ու ձեր տարիքը գնում առաջ, ապա ես ձեզ խորհուրդ կտամ սառեցնել ձվաբջիջներ, այսինքն ցանկացած կին կարող է գնալ դիմել
կենտրոններ, այսօր Հայաստանում մենք ունենք 6 այդպիսի կենտրոն, որտեղ կարող են ձեզնից վերցնել ծվաբջիջները եւ պահպանել ծվաբջիջները, կարելի հազարամյակներով անգամ պահպանել անսահման։ Եվ եթե ձեր անձնական կյանքը դասավորվում է ավելի ուշ տարիքում, երբ որ բնական ծվաբջիջները արդեն չկան, դուք հիշում եք, որ դուք ընդեղ լաբորատորիայում պահեստավորած ունեք ձեր ծվաբջիջները, վերնավորում եք, տեղադրում եք էկոյի ճամը, բարով ունենում եք վալիդիտետ։ Այսօր իհարկե նաև շատ-շատ ընդունված է, եթե այս կամ այն գենետիկ հիվանդություններ ունենք, եթե այլ խնդիրներ ունենք եւ չենք ուզում ռիսկի դիմել եւ դրանք փոխանցել մեր երեխաներին, ապա կա մյուս տարբերակը, այսինքն դոնորական ծվաբջիջների տարբերակը, երբ դուք ձեր ամուսնու հետ կարող եք դիմել այն նույն կենտրոններին, ձեզ համար ընտրում են մոտավորապես արտաքինով ձեզ մոտիկ դոնոր կնոջ ծվաբջիջներ, ձեզ նկարները ցույց են տալիս, դուք ընտրում եք, որպեսզի վաղը մյուսով այդ երեխաները առանձնապես շատ բան չիմանա, դա խստապես պահվում է բժշկական գաղտնիքը, դրա մասին կարող եք իմանալ միայն դուք եւ ձեր ամուսինը, անգամ եթե դուք ամուսին չունեք, ուզում եք էլի այդ քայլին դիմել, դա էլի միակ դուք եք իմանում, եւ ձեզ տրվում է ծվաբջիջ, դուք կարող եք հանգիստ բեռնավորվել, տեղադրել եւ այդ երեխան տեղադրվում է ձեր արգանդում, եւ դեք ունենում եք երեխա ու երբեք ոչ մեկի մտքով չի անցնում, որ գենետիկորեն դա ձեր բալիկը չի։ Այսօր շատ միայնակ կանայք գնում են այդ քայլին, եւ հավատացեք, իմ պացիենտների մեջ շատերը կան, որոնք ասում են, ինչքան մենք հիմար էինք, որ այսքան տարի այդ քայլին չէին գնում, հիմա կարող ենք մեծ երեխաներ արդեն ունենալ։ Այսինքն իհարկե շատ լավ է, եթե որ բնական ճանապարհով արժեք ընտանիքում ստացվում է շատ լավ, բայց վախենալ հարևանների կարծիքից, հարազատների կարծիքից, բայց ես կասեմ, այն կասեմ, հավատացեք, վերջում, երբ որ դուք արդեն կլինեք տարիքով մեծ, ոչ այդ հարևանն է գալու ձեզ պահելու, ոչ այդ հարազատներն են ձեզ հիշելու, իսկ եթե դուք ձեր կողք ունենաք ձեր բալիկները, այն ժամանակ դուք թքած կունենաք եւ այդ հարևանի եւ չգիտեմ վատ բաներ ասող հարազատի կարծիքի վրա, մտածեք ձեր մասին, մտածեք նրա մասին, որ ցանկացած կին անպայմանորեն պետք է երեխա ունենա։